կերանական սուրտ ծայնը լսենք, որ մի լսեմեզի, եկեք օրնյալ օրը սավակները, ժառանգեցեք արքայությունը, որ ձեզի համար պատրաստված է։ Սիրելի հարազատ քույրեր, եղբայրներ, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի սերը վայելողներ, և երանության կյանքի մեջ գտնվող քույրեր, եղբայրներ, կարոտեմ, որ այս հոգևոր վահը մեր հավատքը այնքան ավելի զորացնե, մեզ այնքան ավելի սրբե մեր բոլոր տեսակի մեղքերեն, մեր բոլոր տեսակի մարդկային մտահոգություններեն, որպես իսկապես մենք կարենանք երկնքի մեջ միասնապար սուրբ երկել մեր սուրբ Տիրոջը ամենասուրբ երրորդության։ Հասած ենք այն սկանչելի բահվան, երբ Պողոս Առաքյալ նախքան Երուսաղեմ մեկնիլը, Եփեսոսի եկեղեցվո երեցները գանչեց իր մոտ դեսանգացնող շաբաթ Միլետոսի մեջ, և անոնց իր վերջին խրատները տվավ, և այսօր պիտի իրենց խոսի իր խոսքի երրորդ բաժինը, անցյալ անգամին բացատրեցի, որ իր խոսքը Պողոս Առաքյալի երեք բաժինները կփակգրար, մեկը առաջին մասը կխոսեր իր անցյալի Եփեսոսի մեջ տարած գործնեության մասին, երկրորդը կխոսեր ապագա գործնեության մասին, և հիմա այս երրորդ բաժնում Պողոս Առաքյալ երեցներուն, գրոնավորներուն կհրանքե, կպատվիրե, կհորդորե, որ հսկեն իրենց հոդին վրա։ Դեսանք, թե ինչպես սիրելներ Պողոս Առաքյալ, որ ինք բազմաթիվ հրաշներ կկատարեր Աստուծո զորության, իր քրտինքոտ դաշկինակները, իր քորձի հագուստները, կոկնոցները, մարդիկ կառնեին և կտանեին և հիվանդներու վրա կտնեին, և հիվանդները կբժշկվեին անմիջապես, և անոնց մեջ են չար ոգիներ դուրս կգային։ Եվ հակառակ անոր, որ սիրելներ Պողոս Առաքյալ այսքան շնորք ուներ Աստուծո մեջ, սակայն դեսանք առաջին բաժնի մեջ իր խոսքին, որ սա ես խոնարհությամբ Տիրոջս կծառայեմ և արցունքով։ Սիրելիներ, Աստված կրնա մեզ մեր յուրաքանչյուրիս գուդա միշտ կարողություններ, դեսակ-տեսակ բարգևներ։ Որևէ մեկը իր ունեցած կարողությանց համար, իր ունեցած բարգևներուն համար պետք չէ բացարձակ կերպով հպարտանա, որովհետև սիրելիներ, հպարտությունը չարին կողմեն է, մինչդեռ Աստված խոնարհությունը կսիրե, խոնարհությամբ է, որ Աստված կբարձրացնե մարդիկը։ Եվ երկրորդ բաժնի մեջ գլխավոր խոսքը Պողոս Առաքյալի այն էր, որ գսե, ես մտահոգ չեմ իմ կյանքովս, որովհետև Պողոս Առաքյալի համար իր կյանքը այնքան չէր արժել, որքան սիրելիներ կյանք տվողը, իրեն համար կյանքը արժեք չուներ, որքան կյանք տվողը, և ով էր կյանք տվողը, եթե ոչ Քրիստոսին, և գուզեր Պողոս Առաքյալ Քրիստոսի միանալ, գսե իմ միակ հոգս է, որ ուրախությամբ սկսած իմ գործս, այսինքն Քրիստոսը տարածելը ուրախությամբ ավարտեմ։ Ինչ է քո կյանքիդ հոգը, սիրելի քույր և եղբայր, ընդհանրապես մեր կյանքի մեջ կսենք, այսալ ընեմ, այլևս աշխարհեմ բան չեմ ուզեմ, այսալ ունենամ, այլևս բան չեմ ուզեմ։ Պողոս Առաքյալը սիրելին այդպիսի խոսքեր չսեր, որ այսալ ընեմ, աթքի մեջ ուրիշ բան չունիմ, այսալ ունենամ, աթքի մեջ ուրիշ բան չեմ ուզեր Աստուծո։ Պողոս Առաքյալ միակ մտահոգություն ուներ, գսեր, ուրախությամբ սկսա Հիսուսը տարածել մարդոց մեջ, և ուզեմ ուրախությամբ վերջացնել։ Այս միտելա յուրաքանչյուր քրիստոնյայի գոչումը, ոչ թե սպասել աշխարհին, այլ աշխարհին դալ Հիսուս Քրիստոսը։ Եվ սիրելներ, այս բաժնով հիմա 28-38 համարներու մեջ Պողոս Առաքյալը Եփեսացի երեցներուն իր վերջին գոչը գուղե, և ինչ կսե 28-րդ համարի մեջ, հսկեցեք ձեր անձերուն և ձեր ամբողջ հոդին, որուն դեսուչ կարգեց ձեր Սուրբ Օգին, հովեցեք Տիրոջ եկեղեցին, որ ան իր արյունով քնեց։ Նայեցեք կսե, հսկեցեք, հովեցեք։ Այստեղ Պողոս Առաքյալ սիրելներ ցույց տա, որ յուրաքանչյուր գրոնավոր, յուրաքանչյուր հոգևորական ինչ գոչումով պետք է ապրի, որպեսզի մարդոց օրինակ դառնա։ Առաջին, գսի Առաքյալը, հսկեցեք ձեր անձերուն։ Ո՞վ է մեկ
հոգևոր հովիվ, ոե մեկ առաջնորդ, ամեն բանի առաջ պետք է իր անձին վրա հսկողություն ունենալ։ Պետք է իր անձը սիրելիներ, ըսկուշացնե եւ ըսկուշ պահե զավազան դեսագի մեղքերը, փորձությունները ինչու։ Որովհետեւ սատանան բարձ մարդի ավերի հոգևորականին վրա է որ գահարցակի, որովհետեւ երբ որ հոգևորականը գահարվածվի, այլ խոսքով երբ որ հովիվը գզառնվի, այնադեն ավելի թյուրին գլա ոչխարներու հոդը հարվածել։ Անորաբար սիրելներ, չար սատանան միշտ առավել եւս հարցագում կգործե հոգևորականներուն վրա, որպեսի անոնց կայտակելով բազմաթի մարդոց կայտակեցնե։ Օրինակ ասեմ, եթե աշխարհական մարդոցը ոևէ մեկը սխալ կգործե, գրնան քանի հոգիներ անոր կյանքը տեսնելով իրենքան շվարին, բայց եթե եկեղեցում հովիվը, ասկիմը առաջնորդը ինքը սխալի, հազարավորներու գրնա կայտակության բաջանը։ Անորամար սիրելներ, Բոմոս Արաքյան գսե գրոնավորներուն հսկեցեք ծեր անցերուն։ Գրոնավորը բարդավոր է իր վարքին, փարքին, գեցվածքին, խոսվածքին, նստվածքին, իր գադարածին վրա ըսկուշություն անելու։ Եվ ահա թե ինչու համար սիրելի քույրեր եղբայրներ, որքան կարևոր է, որ դուք աղոտ կնեք անթաթում ծեր գրոնավորներուն։ Եթե ծեր գրոնավորներուն թեմ խոսիկ, բամ օգտած չէ գնա, ընդագարակը դուք ցեզալ վնասած կլա, որտեղ աստուծո օծյալի թեմ խոսած կլա, բայց երբ գրոնավորին համար աղոտ կբարձացնեք սիրելիներ, այնադեն իսկապես աստուծո կողմանիկա ընդունելի գնա։ Որովհետև հովիվին վրա, առաջնորդին վրա բազմաթիվ աչքեր կան հարած, ոմանք իրենց աչքերը իրենց առաջնորդին, իրենց հովիվին գտարցնեն, որպեսի անգե օրինակ արդեն, իսկ ոմանք կան իրենց աչքերը գտարցնեն, որպեսի ինչը լավ, որպեսի անոր մեկ սխալը բռնեն և զայն խայտարակեն։ Անոր համար է, որ այստեղ առաքյալը գսե, որ պետք է հովիվները իրենց անձերու վրա ասկեն ամեն բանի առաջ, իրենց հոգիի փրկությամբ նախ աշխատին, որտեղ եթե հովիվը, եթե առաջնորդը, եթե գրոնավորը իր հոգիով մտահոգ չէ, իր հոգիի փրկությամբ մտահոգ չլա, հապա ուր մնաց մարդոց հոգիներու փրկությամբ։ Երկրորդ սիրելներ, նայեցեք Բոմոս Արաքյալ գսե, հսկեցեք ձեր անձերուն և ձեր ամբողջ հոդին, որուն դեսուչ կարգեց ձեզ Սուրբ Հոգին։ Արաքյալ այս անգամ գոչ կուղե, որ ոչ միայն հովիվները իրենց անձերուն վրա ասկեն, այլ նաև հսկեն իրենց ժողովրդին վրա, ժողովրդի հոգևոր կյանքին վրա։ Որովհետև սիրելներ, դեսուչ կնշանակե բահակ։ Գրոնավորները իրականության մեջ բահակներ են աստուծո ժողովրդին վրա։ Ինչպես որ հովիվը ոչխարներուն բահակ կգնա և կհսկե, այնպես էլ գրոնավորներուն բարդականությունն է բահակ կանգնել ժողովրդի հոգին համար և մնայուն գերբով հորտորել, քաչալերել, խրատել, հանդիմանել, որպեսի դուրս բերեն զավոնք այդ հոգևոր քունեն, հոգևոր թմբրութենեն։ Որովհետև ինչպես որ հովիվը իր ցերքին մեջ քավազան ունենա, որպեսի երբ քայլը կա զառնե անոր, այնպես էլ հովիվները իրենց ցերքին մեջ աստուծո խոսքին քավազանը պետք է ունենան։ Անոր համար որ սիրելներ գրոնավորներն այ իրենց ցերքին մեջ այդ քավազան ունի, որ գխորտանշե իրենց հովիվ ըլլալը, պաշտպանելու համար ժողովուրդը ամեն տեսակ սխալ վարտաբերությունները և ամեն տեսակ չարին հարցակուտերեն։ Սուրբ Հոգին ինք է, որ գնշանակե գրոնավորներ և անոր համար և գրոնավորներուն կհանցնե իր հոդը։ Հովիվները չէ որ սիրելներ իրենք հոդ կստեղծեն, այլ դերն է որ անոնց կվստահի իր հոդը։ Անոր համար այստեղ գսել, որուն դեսուչ կարգեցե Սուրբ Հոգին։ Երրորդ ակտությունը, որ Բոմոս Արաքյալ այստեղ գսե, հովվեցեք դիրոջ եկեղեցին։ Հովվել, ինչ կնշանակե, կնշանակե հովիվությունն է։ Ինչպես որ հովիվը քիչ առաջ գսեի իր հոդին բահակ կգանքնի,
Այնպեսալ յուրականչուր առաջնորդ, յուրականչուր գրոնավոր իր հոգին պետք է բահար կանգնի Քրիստոսի օրինակով։ Որտեղ ով է ճշմարիտ հովիվը աշխարհի մեջ, ճշմարիտ հովիվը Տեր Հիսուս Քրիստոս ինքը։ Եվ անորաբար գսե, հովեցեք դիրոջ եկեղեցին, ոչ թե գրոնավորին եկեղեցին է, այլ դիրոջ եկեղեցին է։ Դուք սիրելիներ ոչ թե ինձի կպատկանի կամ ովևէ մեկուն կպատկանի, այլ դուք դիրոջ կպատկանի։ Եվ գրոնավորները, առաջնորդները բարդականություն ունին Աստուծո հոդը, դիրոջ եկեղեցին ճշմարիտ աստվածքիության զորացնելու եւ նաեւ ժողովուրդը որպես քարնուկներ առաջնորդելու դեպի ուր, դեպի կանաչ արոդավայրեր, մագաղեցնելու, սնուցանելու, անոնց վերքերը գաբելու։ Նայեցեք Պետրոս Արաքյալն ներողություն, առաջին Պետրոսի նամակի 5-րդ գլխու մեջ, առաջին 4 համարները, համարներու մեջ հետևյալ բադվերը գուտա գրոնավորներուն եւ որքան սիրելիներ այսօր աշխարի բոլոր գրոնավորներուն գուղե Պետրոս Արաքյալ այս խոսքը եւ գսե. Երեցներ, գրոնավորներ, որպես երիցագիցմը ես ալ ցեզիպես երեցմը, գսե Պետրոս Արաքյալ, որ ցեզիպես վգայեմ Քրիստոսի չարչարակներուն եւ ցեզի եդալ մասնագից միդելամ քալիկ պարկին, որ պիտի հայտնվի գաղաչեմ։ Ես ալ ցեզի մեզ որ գրոնավոր եմ, գսե Պետրոս Արաքյալը, գաղաչեմ, գսե ցեզի, ինչ գսե, նայեցեք, ցեզի վստահված Աստուծո հոդը, ցեզի վստահված Աստուծո հոդը արածեցեք ոչ թե իբրև բարդատրան կատարելով վերագացության ձեր բաշոնը, այլ գամավորաբար, ինչպես Աստված գուզե, ոչ թե թրամի սիրույն, այլ հոժարությամբ, ոչ թե ցեզի վստահված մարդոց բարդատրելով ձեր անձերը, այլ օրինակը լալով ձեր հոգին, որպեսի երբ Հովաբեդը Քրիստոս հայտնվի, անտարան փարքի բսակը ընդունի։ Գրեստեք սիրեներ, որքան խորուն կերպով Պետրոս Արաքյալը ոչ կուղե գրոնավորներուն, որ ոչ թե թրամի սիրույն, ոչ թե իրենք անձերը բարդատրելով, ոչ թե իրենք բարդատրված զսկալով կատարեն, այլ իսկապես Քրիստոսի սիրույն, իրենց հանձնված հոդը խոնարհությամբ ծառայեն։ Եվ քանի որ սի արդեն սիրելներ, որ հոդը իրենց չի պատկանի, գրոնավորին չի պատկանի, այլ դիրոջ կպատկանի, այստեղ նայեցեք ինչ կսե։ Հովեցեք դիրոջ եկեղեցին, որ ան իր արյունով քնեց։ Հիսուս ինձի եւ քեզի իր արյունով քնած է։ Անոր համար է, որ Քրիստոսի կպատկանին։ Ոե մեկրոնավոր սիրելներ, իր արյունով չէ որ ցես կնած է։ Եվ թշպախտ մտայնություն է այն մտայնությունը, որ երբ մեկ եկեղեցի գուքա, կամ չի կա, ասելու համար, որ ես այս կանան չեմ սիրել, կամ չուզեր մոտենալ եւ սուրբ հաղորդությունը ստանալ, որով հետեւ գսե, որ աս կանային ցերկել ես հաղորդություն չեմ ստանալ։ Ներողություն, սիրելի քույրե եղբայր, երբ կանան այնտեղ գանքնած է, երբեսի արեք գերեք ասի մարմինս է, արեք խմեցեք ասի մարմինս, անիկա ինք չէ, որ իր արյունն է եւ իր մարմինն է, որ կպաշխե, այլ Հիսուս Քրիստոսի սուրբ մարմինն ու արյունն են։ Եվ անորաբար այստեղ գսե, հովեցեք տիրոջ եկեղեցին, որ իր արյունով կնեց։ Հիսուս որպես հովաբեդ, Հիսուս որպես մեծ հովիվ, մեզ իր արյունով կնեց եւ իր կյանքը մեզի համար տվավ։ Եվ Հիսուս սիրելներ իր մահանալովն էր, որ մեզի կյանք բարգեւեց։ Ահա ինչու համար եկեղեցին Քրիստոսի կպատկանի եւ ոչ թե մարդոց կպատկանի։ Սխալ է ասել, որ այսինչին եկեղեցին, եկեղեցին մեկ է, Հիսուս Քրիստոսի կպատկանի։ Իսկ ովքեր են գրոնավորները, գրոնավորները Հիսուսի ծառաներն են։ Այո, ծառաները, որպեսի ծառայեն ժողովրդին։ Եվ այդ ծառայությունը մեծ պատիվ է սիրելիներ։ Ինչու՞, ինչպես որ ովևէ մեկը գտնա ուրախությամբ կամ հպարտությամբ ասել, որ ես այսինչ մեծ մարդուն, այսինչ նախագահին կամ այսինչ առաջնորդին պաշտոնյան եմ, հավա ուր մնաց գրոնավորը հայտարարել, ես Աստուծո ծառան եմ, Աստուծո պաշտոնյան եմ։
Եվ Աստուծո Պաշտոնյան սիրելին էր մեծ բարդագանություն ունի, բարդավորությունն է Աստուծո դիմաց, քանի որ եկեղեցին տիրոջ կպատկանի, ամեն մեկ կրոնավոր, որ ու աշվելու է, Աստուծո աշվելու է, Աստուծո աշիպի դիտա ամեն կրոնավոր, եւ վայ եկերես սիրելին էր այն կրոնավորին, որ անհոգ կգտնվի, որ թմրության մեջ կմնա, Եվ իր ժողովրդի զավակներն ալ ճշմարտության շունչով չարաճտորդ էր, որովհետև անոր անիգա հաշի պիտի պահանչի դա Աստուծո, և դեր հաշի պիտի պահանչի բոլոր այն գործված հոգիներուն համար, որոնք թշպախտաբար գրոնավորի պատճառով գործվեցան. Քսանիներորդ համար. Որովհետև գիտեմ, գսե Բոգոսարակյան, թե իմ մեկնումես ետ հապշտագիչ քայլեր պիտի մտնեն ձեր մեջ, որոնք պիտի չխնայեն հոդին։ Նայցեք, հովվական պատկերը կգործած է Բոսարակյալ և գսե, գիտեմ, որ իմ երկալես մեջ հապշտագիչ, պզգտող, կանթող քայլեր պիտի մտնեն ձեր մեջը, թուրսեն պիտի կան։ Երկու տեսակ քայլերու մասին կխոսի Բոսարակյալ, մեկը այս համարի մեջ, մեկն էլ հաջորդ համարի մեջ։ Այս համարի մեջ ցույց տա, որ այդ քայլերը թուրսեր են, որ պիտի կան, իսկ հաջորդ համարի մեջ ցույց տա, որ քայլերը կան, որոնք մեջ են գնել։ Ինչպես որ ընտանիքի մբարակայինն ալ նույնն է։ Երբեմն ընտանիքները հարցակում կստանան թուրսեր, երբեմն ընտանիքները հարցակում կստանան ներսեր, և ներսեր նստացած հարցակումը շատ ավելի ծանր է, քան թուրսեր եկած հարցակումը։ Համաձայն եք։ Այստեղ Բոգոսարակյալ գսե, որ գիտեմ, որ իմ մեկնումես ետք բազմաթիվ հապշտագիչ քայլեր պիտի մտնեն ձեր մեջ, որոնք պիտի չխնայեն հոդին։ Սիրելիներ, մինչև այն ադեմ, որ Բոգոսարակյալ հովիվի պես կանգնա ձեր, այդ քայլերը բահմտած էին։ Բայց գիտեր Բոգոսարակյալ, որ երբ երթար, անպայման ունեն այդ քայլերը մեջտեղ պիտել էին։ Ինչպես որ ժողովուրդը գսե, եւ որ առույցը չգա, աղվեսները մեջտեղ կսկսին քալել, այնպես էլ սիրելիներ, հիմա մեր կյանքին մեջ ալ այն դեր ուր հովիվ չգա, այն դեր ուր Աստուծո հոգիով պատրաստված առաջնորդ չգա, այնտեղ դժվարտաբար քայլերը շատ են։ Փաստը մեր Հայաստան աշխարհը, երբ որ նոր դուրս եկավ համայնավար ռեժիմեն, դժվարտաբար բազմաթիվ քայլեր դուրս են գացին և խորդագեցին հայոց գյանքը այնտեղ։ Գեղ ուսուցիչները, սիրելիներ, սուտ վարդապետները աստվածաշունչի մեջ միշտ ալ գոչված են ինչ քայլեր։ Հիսուս Քրիստոս ինքան Մատթեոսի ավետարանի 7-րդ գլխու 15-րդ համարի մեջ այդպիսի մարդիկը ինչ կգոչե, գսե, զգուշացեք այն մարդոցմե, որոնք քառնուկի մորթով, սակայն իսկական քայլեր են ներկնավես։ Բոգոսարակյան ուրիշտեղ զանոն կգոչե շուներ, որոնք մարդիկը զգտելու համար է, որ ներս կմտնեն։ Եվ դժբախտաբար հին ժամանակներն սկսյալ մինչև այսօր սիրելիներ, եկեղեցիներու կյանքին մեջ միշտ այդպիսի հապշտագիչ քայլեր կլան։ Այնպիսի քայլեր, սիրելիներ, որոնք ջարդար խոսքերով, այնպիսի ձևերով գրնան կրավել, որ մարդոց կյանքը գործանեն, և դժբախտաբար այդպիսի քայլերը օրեոր ավելի կշատնան։ Բոգոսարակյալի սիրելիներ, այս խոսքեն վերջ իսկապես Եփեսոսի մեջ քայլերը շատացան։ Օրինակ, իր Դիմոթեոս Արաքյալին գգրե այսպես ինքը, 2-րդ Դիմոթեոս առաջին գլխու 15-րդ համարի մեջ. «Գուզեմ, որ գիտնաս, թե Ասիա նահանգի բոլոր եղբայրները լքեցին ձիզ, այսինքն բոլոր եփեսացիները ցկեցին ձի»։ Եվ Հայտնություն Հովանու գրքի 2-րդ գլխու մեջ, երբ Հիսուս կխոսի Եփեսոսի եկեղեցին, գսե, հիմա թշկո եմ քեզ մեն, որովհետև զիս առաջվան պես չես սիրել,
Հիշե հետևա պարտե ինչ վիճակեոս ինգար, աբաշխարել եւ վերադարձին նախքին գործերուդ, ապա թե ոչ, եթե չաբաշխարես, շուտով կգամ եւ կվերցնեմ քու ջրակարանը իր տեղեն։ Սիրելիներ, Եփեսոսի ջրակարանը, այսինքն կյանքը վերցուց Աստված, եւ ժամանակը վերջ այլևս Եփեսոսի եկեղեցին գոյություն չուներ։ Նույնպես ալ այսօր Աստված յուրաքանչյուրին գսե, այն որ չաբաշխարե, ես իր ջրակարանը, այսինքն կյանքը պիտի վերցնեմ։ Որքան զգուշ պետք է լինենք սիրելիներ, որ քայլերը մեր վրա հարցագում կործելով մեզ մեր կյանքը չարնեն։ 30-րդ համար ծեր մեջ են եւս պիտի ելեն մարդիկ, որոնք սխալ բաներ պիտի ուսուցանեն, հավատացյալները իրենց յետևեն դանելու համար։ Ապա սիրելիներ, թշնամին ոչ միայն դուրսեն գլա, թշնամին նաև ներսեն գլա, եւ թշնամին որ ներսեն գլա, ավելի ծանր գլա։ Ինչու՞, որովհետեւ այն գրոնավորները, այն առաջնորդները, որոնք ճշմարտության քարոզիչներն էին, անոնք էին, որոնց մարդիկ կվստահեին ամբողջ օքիով, եւ հանկարծ կտեսնեն ինչ, որ անոնք սուտ կլեն։ Ինչ բանի համար մարդիկը իրենց յետևեն դանելու համար։ Եվ ինչ է այսօր սիրելիներ, ինչու՞ համար եկեղեցիներ այսքան իրար մեկը բաժնվին, որովհետև մեջեն մարդիկ ելեն, որոնք ուզեն իրենք առաջնորդել, իրենք առաջնորդը լալ, եւ եկեղեցին կբաժնեն, Քրիստոսի մարմինը կմասնադեն, բարձապես մարդիկը իրենց յետևեն դանելու համար։ Եվ անոնք աստվածաշունչի բարերով կգոչվին հափշտագիչ քայլեր, որոնց գործը, նպատակը մեկ է՝ գործանել եկեղեցին։ Եկեղեցու մեջ այդպիսի ծևով արտություն չկա։ Գործանած կլան Աստուծո Սուրբ գործը, գսի այստեղ արաքյալը։ Եվ անոր համար սիրելիներ, որքան ըսկուշ պետք է լան ամեն մարդ։ 31-րդ համար հետևաբար արթուն գեցեք, հիշեցեք, թե ինչպես երեք տարի անդադար գիշեր ու ցերեկ արցունքով խրատեցի յուրաքանչյուրդ։ Հովիվները սիրելիներ գիշերով չեն կնարար, հովիվները գիշերով իրենց հոդին բահագություն կնեն։ Իսկ գիշերը միշտ ինչի խորհրդանիշ է, մեղքի, շարի։ Այնպես էլ գրոնավորներուն բարդականությունն է իրենց ժողովրդին վրա բահագություն ունենալ, մանավանդ երբ որ մեղքը, չարը հարցակումներ կգործե։ Եվ իսկապես սիրելիներ, երևակայեցեք, որ մենք մեր արթուն եղած ժամանակը դժվար գնանք պայքարին, հապա երբ որ քուն մտնենք, ինչ կպատահի։ Անոր համար արաքյալը գրոնավորներուն գոչ կուղի եւ կսե, հսկեցեք, արթուն եղեք, հիշեցեք, թե ինչպես երեք տարի ցեզի ծառայեցի։ Իր Դիմոթեոս աշակերտին Բողոս Արաքյալը նույն խրատը գուտա 2-րդ Դիմոթեոս 4-րդ գլուխ 5-րդ համարի մեջ։ Գսե, «Թուն միշտ արթուն եղիր, նեղություններով համբերե, ավետարանիչի քու գործդ ըրե եւ ծառայությունդ իր ավարտին հասցուր»։ 2.5 տարի են ավելի սիրելիներ, 52 թվականի վերջավորությունեն մինչև 55-րդ թվականի 55 թվականի սկիզբը Բողոս Արաքյալ ծառայեց Եփեսոսի մեջ։ Եվ ինչպես ծառայեց, նայեցեք այստեղ գսե, հիշեցեք յուրաքանչյուրդ գսե, թե ինչպես 3 տարի անդադար գիշեր ու ցերեկ արցունքով խրատեցի։ Անդադար, այսինքն երբ որ մարդիկ դադար դառնային, ես դադար չէի արդեր։ Գիշեր ու ցերեկ, այսինքն գիշերը որ մարդիկ կգնանային, ես չէի գնանա։ Ան այն մարդիկը, որոնք առավոտուն չէին գրնար ներգալար կարոզախոսության եւ լսել Աստուծո խոսքը, ես գիշերով արդու մնացի, որովհետեւ զիրեն տասերագեմ։ Իսկ ցերեկն ալ այն մարդիկը, որ գործի չեն երթար, անոնց կխրատեի գտասերագեի։ Գրոնավորին բարդականությունն է անդադար Աստուծո խոսքը կարոզել։ Սիրելիներ, ինչպես որ մշակին բարդականությունն է անդադար ցանել առանց օգնելու, այնպես էլ գրոնավորին բարդականությունն է անդադար Աստծո խոսքը, սերը ցանելու մարդոց հոգիներուն մեջը, որովհետև կյանքը կարճ է։ Եվ Բողոս Արաքյալ գսե, գվազեմ, որպեսի քոնե նույնիսկ
մեկ հոգիալ աստուծո արքայության մեջ ավելի շահին, որքան կարևոր է սիրելի քույր եւ եղբայր, դուք ինչպես կհսկեք ձեր զավակներուն վրա, քունով, եւ ձեր զավակները անհանգստանան, հիվանդանան, գքնանակ, բացարձակ, կհսկեք արթուն կերպով, հապա եթե ձեր զավակները մեղքի մեջ քնածած են, եթե ձեր զավակները մեղքի մեջ առաջնորդված են, որքան անդադար գիշեր ու ցերեկ պետք է աշխատանք տապեք, որպեսզի զանոնք ետ բերեք, եւ գսե արցունքով սիրելիներ, 19-րդ համարի մեջ տեսանք, որ Պողոս Առաքյալ արցունքով իս դիրոջ կծարայեր, եւ հիմա գսե արցունքով ցեզի ծարայեցի, ով որ արցունքով դիրոջ կծարայեր, նաեւ դիրոջ զավակներուն ալ կծարայեր, արցունքով ծարայեր կնշանակե խոնարհությամբ, հավատքով սիրելի հարազատներ, եթե հովիվները, առաջնորդները արցունքով ձեզի համար ծարայություն կբերեն, որքան ավելի պետք է նաև յուրաքանչյուրդ արցունքով աղոթեք ձեր հոգի բրկության համար։ Այս Սուրբ Կրոց բահերը սիրելիներ, ոչ թե ժամանցի բահեր են, այս Սուրբ Կրոց բահերը աղաչանքի բահեր են, գաղաչեմ ձեզի Հիսուսի սիրույն, ինչպես Պողոս Առաքյալը լսել, ապաշխարեցեք, մաքրեցեք ձեր հոգիները, հսկեցեք ձեր հոգիներուն վրա, որովհետև սիրելիներ, եթե ես քո հոգիդ համար այս կան նախանցախնդիր եմ, հապա դու որքան նախանցախնդիր պիտի լաս քո հոգիդ համար, ամեն մեկս Աստծո դիմաց պիտի կանգնենք, ամեն մեկս Աստծո է, որ հաշիվ պիտի տանք, արթնանք ունեմ, դված եմ այն օրինակը սիրելիներ, որ երևակայեցեք, որ գիշերով քնածած եք բոլորդ, եւ հանգարց գրակ առնե, եւ ելեմ եւ բորան բարձրացան, գրակ, գրակ, դուրս փախեք, թունք ունեն արթնալով, կամ մի դեսես, որ այս խենթի այս մարդը, որ գես գիշերին գբորա, եւ կամ արթնալով դուրս պիտի փախես եւ անցդ բրգես, այսօր սիրելի հարազատներ, Աստուծո խոսքը ամենուրեք կհայտարարվի, բայց դժվախտաբար քիչերն են, որոնք իրենց ականջները կփանան Աստուծո խոսքին դիմաց, փանանք մեր ականջները, արցունքով աղոթենք տիրոջ, խնդրենք Աստուծո մեզ արցունք, որովհետև սիրելիներ, արցունքը նաև մեր հոգիները կլվա, եկեղեցին սիրելիներ պաշտպանության վայր է, այո, ոչ միայն եկեղեցին ուսուցման վայր է, ոչ միայն եկեղեցին հոգևոր դաստիարակություն է, որ կճամփե, այլ եկեղեցին նաև կպաշտպանե ինչ բաները, կպաշտպանե մարդը սատանայական արձակումներեն, կպաշտպանե մարդը հիվանդութենե հոգևոր, հոգևոր թմրութենե, կպաշտպանե բաժանումե, այլ խոսքով սիրելիներ, եկեղեցին միջնապերթ է, ամուր պերթ է մարդը բահբաներու համար, 32-րդ համար, եւ հիմա ձեզ կհանցնեմ Աստուծո եւ իր շնորհքի ավետարանին, որ գրնաց ես հոգեորապես աջեցնել եւ իր բոլոր սուրբերուն ժառանգակից դարձնել, ձեզ կհանցնեմ Աստուծո, սիրելի հարազատ, գրոնավորները, առաջնորդները մնայունչեն ժողովուրդներու կյանքի մեջ, անոնք գերտան, ուրիշներ գերտան, նորերը գուքան, բայց մնայունը, որ մարդոց հետ կմնա, Աստված ինք է և Աստուծո շնորհքը, Աստուծո խոսքը, Պողոս Առաքյալ գսե, հիմա ես գերտամ, կբաժնվիմ ձեզ մեջ, բայց ձեզ կհանցնեմ Աստուծո սուրբ ցերկերու մեջ, գադարյալ ցերկերու մեջ, ապահով ցերկերու մեջ, ինքն է, որ ձեզ պիտի հոգա և պատրաստե ձեր բոլոր գարիկները, և ոչ միայն գսե Աստուծո ցերկերու մեջ, այլ շնորհքի ավետարանին մեջ, այսինքն Աստուծո խոսքին կանցնեմ, Աստուծո խոսքը սիրելիներ շնորհք է, Աստուծո խոսքը պաշտպանություն է, և ի՞նչ է Աստուծո խոսքը, ավետարանը, չէ՞, բայց ոչ միայն ավետարանը, այլ նույն ինքն Հիսուս Քրիստոս, որ Աստուծո խոսքն է, սկիզբեն էր Պանը, և Պանը Աստուծո հոգով էր, և Պանը Աստված էր, Հիսուս ինքն է սիրելիներ խոսքը, և հիմա ավասիկ Պողոս Առաքյալ
գյանքի ստեղծի չեն գանցնել Եփեսոսի ժողովուրդը, որովհետև Հիսուսի շնորհքով է, որ մենք շնորհքի վրա շնորհ կստացանք, եւ նույնպես էլ Գաղութեմ հարազատներ, գխնդրեմ Աստուծմե, որ ցես յուրաքանչյուրդ իր ցերկերու մեջ պահպանե, գխնդրեմ Աստուծմե, որ Հիսուսի շնորհքով դուք իր սրդին մոդիկ ըլլակ, որպեսզի ամեն տեսակ փորձությունները եւ նեղությունները հեռու ըլլակ։ Եվ նայեցեք այստեղ կբացատրե, թե ինչ կնե Աստուծո խոսքը, ինչ կնե Աստուծո շնորհքը։ Առաջին, գրնացես հոգևորապես աջեցնել։ Այո, սիրելիներ, հոգևորապես աջեցնել, Աստուծո խոսքը չի ցանցրացնել, Աստուծո խոսքը գաջեցնե։ Այն որ ամեն օր իր կյանքին մեջ հավատքով գգարտա Աստուծո խոսքը, Աստուծո խոսքը անվերջանալի աղբյուր է։ Մի ցկեք, որ ձեր հոգիները թմրին։ Մի ասեք, որ ես շատ կարդացրեմ Աստուծո խոսքը։ Աստուծո խոսքը անսպար կանց է։ Նույնիսկ գրոնավորները պետք ունին Աստուծո խոսքի ամենօրյա ընդերցանության եւ լիցքավորման, որովհետեւ այստեղ Արաքյալը իր խոսքը ուղղի երեցներուն եւ գսե Աստուծո խոսքով լեցվեցեք, որ ցես օրեոր գաջեցնե։ Սիրելի հարազատ, մի սեր որ դունիդ մեջ Սուրբ Գիրք ունիս։ Անցնող շաբաթ աշակերտներուն սարցուցի, որ դունի մեջ ով Սուրբ Գիրք ունի, մեծ մասը փառք Աստուծո ծեր պարսացուցի, ուրախացա։ Ասի, որ ինչ կնեք Սուրբ Գիրքով, ուր տրածեք, մեծ մասը թշվախտա պարսակային դխրեցա, ասի, որ փարցին դակ տրածեք, դոշագին դակը տրածեք, ներպնագին դակը տրածեք, բարանի մեջ տրածեք, հրատարանի մեջ։ Սուրբ Գիրք ունենալը սիրելիներ բավարար չէ, եթե Սուրբ Գիրքը մեր անօրյա կյանքը հացը բերի չլնա։ Սուրբ Գիրքը անօրյա հացի ու ջուրի պես պետք է ուտենք ու խմենք, որպեսզի նախ անօր կացությունը վայելենք եւ նաեւ սնինք, աջինք, մեծնանք։ Գա մեկը, որ սիրելիներ իր օրվա հացը գմորնա ուտելու, գա մեկը, որ գմորնա ջուր խմելու։ Այնպես էլ մենք պետք ունենք Աստծո Սուրբ շունչով սնանելու, աջելու։ Եվ հիշեցեք, մենք բախտավոր ենք, անցյալին Եփեսոսի մեջ գտնվող մարդիկը Աստծո խոսքը պետք է հիշեին, նոր Քրիստոսի խոսքերը պետք է հիշեին։ Իսկ մենք փառք Աստծո, մեր ցերկին մեջ ունենք Աստծո Քրիստոսի խոսքերը, նոր գտագարանը, գնանք զայն գարտալ և մեր հոգի մեծ ծնունդ ստանան։ Իսկ երկրորդ, նայեցեք Աստուծո խոսքի ինչ կնե, գսե, շնորհած այս ավելարանը բոլոր սուրբերուն ժառանգագից կդարձնեմ ես։ Մենք սիրելիներ միայն այս աշխարհի մեջ ապրելու չենք եկած, Աստված մեզի խոստացած է երկնքի արքայություն, ինչպես որ Աստված անցյալին հրեա ժողովրդին խոստացած էր Քանանի երկիրը տալ, այնպես էլ դերը մեզի խոստացած է վերին Երուսաղեմը։ Եմ միայն անոնք կրնան մտնել արքայություն, որոնք Աստուծո խոսքով սրբված են։ Անոնք, որոնք սուրբերու տասագից են, այսինքն իրենց անձերը հերու պահած են, մեղկեն, անչադած են մեղկեն և ապաշխարությամբ իրեն մոտեցած են։ 33 և 34 համարները։ Ոյև է մեգուն արձաթին, ոսկիին կամ հագուստին չցանգացի, դուք ինքնին գիտեք, թե իմ այս ցերկերովս չայեցա և հոգացի, թե իմ և թե ընկերակիցներուս պետքերը։ Բողոս Արաքյալ, սիրելներ, գարաչարգի էպեսացներում, որ իր գյանքի օրինագին նային։ Նային, որ ինքը ոյև մեգուն ոսկին, արձատին և հագուստին չցանգած, Եփեսոսի մեջ շատ հարուստներ կային, Եփեսոսի մեջ շատ լավ հակված մարդիկ կային, բայց Պողոս Արաքյան գսե, ես ոյևէ մեգուն ունեցածին չցանգացի, չսի որ երանի ես ալ ասոր հագուստեր ունենայի, չսի որ ես ալ ասոր արձատին չապ, ասոր ոսկին չապ ունենայի, այլ խոսքով ինքզին փլել չդվավ ուրիշներուն վրա, այլ ընդհակառակը ամեն ինչ կատարեց, որպեսի օգտակար լա նաև ուրիշներուն։ Սիրելի հարազատ, այսօր թշվախտաբար աշխարհը այդպիսին չէ։ Այսօր
մարդիկ մեգը մույսին ունեցածին գնայի եւ անոր համար իր կյանքը ավելի կտշմախտացնե։ Եվ այս հիվանդությունը որդի նման թբրոցներու մեջ, աշակերտներու հոգին մեջ կմտնե, երբ օրինակ զավակներ իրենց ընկերները ու մամաները, բաբաները կտեսնեն, որ այսինչ ինքնաշարժող գուկան, կամ այսինչ հակուս հակերեն, կամ այսինչ կոշին հակերեն, այսինչ սուղնոց բան առածեն, եւ դու վերադառնալով նեղություն կստեղծվի, որ ինչու՞ չեք կը մեզ յալ չգարնել։ Բողոս արակյալ սիրելիներ չի նայել ոև մեկու։ Մենք ոև մեկու վրա որ հակուս տեսանք, ամուսիկ հակուս, ուրգի արերես, քանի առածես, որ խանութ են առածես, բողոս արակյալը կսես ադամ պաներու չծանգացի։ Իր ամփոփ ցանկությունն էր սիրելիներ իր ջանտի կրդիկով շահածով ապրիլ։ Եվ բողոս արաքյան ոչ միայն ուրիշին ունեցածին աչք չդնգեց, այլ նաև ոև մեկում պեր չեղավ։ Եվ իր ջանտի կրդիկով վրանակործությամբ աշխատեցավ ու իր ապրուստը շահեցավ։ Անոր համար այստեղ գսե, թուք ինքնին գիտեք, թե իմ այս սերքերովս շահեցա եւ հոգացի, թե իմ Եվ դե ընկերակիցներուս բետկերը։ Բողոս արաքյալ սիրելիներ իր բետկերն ավելին չուզեց ունենալ։ Այսօրվա աշխարհը միշտ ուզե ավելին ունենալ։ Նայեցեք, քանի տարի Ամերիկայի մեջ կրիզ կա։ Էկոնոմիկ կրիզ, նյութական կրիզ, տնտեսական դակնապ։ Եվ ամեն մարդ կտշկոհի, կորչ չգա, կորչ չգա, կորչ չգա, կորչ չգա, բայց երբ իրենց կյանքին այս տեսնես, որ դակավի նույն ձևով գաբրին։ Համը փոխված չէ։ Որովհետև այնքան թիզած է, որ թե իր կորչինա, բայց կրնան նույն ձևով վայելեն։ Բողոս արաքյան սիրելիներ այդ իմաստով մտահոգ չէ։ Բողոս արաքյան իր բետկերն ավելին չեն ուզեր։ Գուզեր իր բետկերը կոացնել եւ նաեւ քիչն ավելցնել, որպեսզի ուրիշներուն օգտակարը լինի։ Այդքան։ Բայց մեր աչքը ինչ է, ցագ է։ Հիշեք այն պատմությունը, որ օրմը բեղում մնողները, եւ որ բեղում գնային քետնին դագեն հնակետները, հին փաներ կգտնեին ավազներու դագեն, հանկարծ գլորակ ընտակը կգտնեն։ Գնային այս գլորակ ընտակը, անձանոտ ընտակը գերեւի իրենց։ Կգարձեն, որ արժեքավոր փամն է։ Գտանեն գշիրքի վրա գտնեն, գշիրքի մեկ կողմը այդ գլորակ ընտակը գտնեն, մյուս կողմը գտնեն ոսկի, ծանր չէ, այդ գլորակ ընտակը ավելի ծանր է։ Գտնեն աթամանդ, գտեսնեն, որ գլորակ ընտակը ավելի ծանր է։ Գտնեն զմրուխ, տեսակ-տեսակ թանկագին կարեր, այդ գլորակ ընտակը ավելի ծանր է։ Գերտան իմաստուն մեկը գտնելու, եւ գտնեն իմաստուն մարդը, գսեն իմաստուն մարդ, այս գլորակ ընտակը քեդին դագեն կդամ։ Գշրեցինք արձատ ոսկի ադամանդ զմրուխտ քարեր դրինք, բայց այս գլորակ ընտանը ավելի ծանը գշրեց։ Արդյոք ինչ է, մարդը գարնե գլորակ ընտանը գնայի, գշիրքի վրա գտնե, եւ վերջի կետնեն գծրի ապ մհող գարնե, գշիրքի մյսկոմը գտնե, ավելի ծանը գգշրե հողը, գզարմանան բոլոր քիտնակաները, այս իմաստում արդուն գարցնեն, ինչ ըրիր, մենք այս կան բաներ դրինք, ավելի ծանը գշրեցուն ապ մհող դրիր։ Ինչպես ավելի ծանր գշեց, գսի այս գլորակ ընտանը մարդուն աչքն է։ Մարդուն աչքը ոչ ոսկի կգշտացնեն է, ոչ արձատը, ոչ ատամանդը, ոչ այլ ոչ մեկը։ Մարդու հոգին միայն ապնոհողը։ Սիրելի հարազատ, Բողոս արաքյան ծերփ ազատված էր։ Եվ ով է աշխարհի ամենեն հարուստը, աշխարհի ամենեն հարուստը այն է, որ իր ունեցածով գոհ է։ Որ դեռ ցավ չունենար ուրիշի ունեցածով։ Ճիշտ այդ պատմությամբ էս, որ մեկը դխուր գեցած է դուրսը, հանկարծ իր տրացին նոր Մերսեդեսով ու գուկա, մարդը գրուխ շարժելով գսե, «Հեյ վախ, կարծես ինձ դերդը չեր, բավերի ման նոր դերդ ավերցա վրաս»։ Սիրելի առազատներ, դեր չենք ուրիշին հակվածքով, ուրիշին ունեցածով, մենք բավարարվինք մեր ունեցածով, եւ Անիկա արդեն իսկ մեջ շահ է։ Առաջին Դիմոթիոսի նամակին մեջ 6-րդ գլուխ 7-ին 10 համարներուն մեջ նայեցեք Բողոս Արաքյալը ինչպես կտասերագեմ ու գսե։ Առաջին Դիմոթիոս
6-րդ գլուխ, 7-ն 10-ը. Արդարև, մեզի հետ ոև է պան չպերինք աշխար, և ոև է պան բիդի չգարենանք դանել մեզի հետ. Ճիշտ է? Իսկ անոնք, որ վսետ ներոցում, եթե ուդելիք և հակնելիք ունինք, անոնցմով պաբարարվինք. Բողոս Սարակյալ, եկուր հիմա դես. Իսկ անոնք, որ հարստանալ գուզեն, փորձության ու թագարտի մեջ կինան, գպրնվին շատ մը ամմիտ ու վնասագար ցանկություններով, որոնք մարդիկը մահվան և գորուստի անդունդը գկլորեն, որդև պոլոր ճարիկներու արմադը տրամասիրությունն է, շադեր տրամ թիզելու ծգտելով հավատկեն շեղեցան և իրենք զիրենք դանչեցին պազմատիվ ծավերով։ Սիրելիներ, երդասարդ վիճակիտ մեջ եմ, որ գաշխադիս ամբողջ առողջությունըդ գվատնես, որպեսի տրամ շահիս, ձերանալետ վերջ ամբողջ տրամըդ գծախսես, որպեսի առողջություն ունենաս։ Եվ ձերանալետ վերջ կսես, արդեն ինձի ինչ պետք է, գդորմը հաց, փորս կշտացնելու համար փառք ասոր, ինչու համար երդասարդության ժամանակ նույնը չմտածեցիր։ Նույն ձևով Պողոս Սարակյալը ավասի կսե, փաբարարվինք անով սիրելիներ, որ գրնա մեր պետքերը կոացնել և նաև ավելցնել ուրիշներու բարեգործության համար։ Մարդը սիրելիներ Աստուծո նկատմամբ իր վստահությունը ցնցուցած է, անոր համար է, որ այդ մեկը չկատարեր։ Սարեպտայի մեջ սիրելիներ այդ այրին, եւ որ իր հացը բաժնեց Մարգարեին հետ, Մարգարեն ասավ, եթե հացը ինձ տաս, բաժնես, քո դունդ յուղը և ալյուրը բիդի չվակսի բացարձակ, և հավադաց այդ խոսքին, և իսկավես չվակսեցան։ Որու դուն են հաց կվակսի, թարկ Աստծոն։ Այնքան հաց կավելա, որ թշմախտը բարդույնիս մարդիկ կտապենան։ Սիրելի հարազատ, Աստված մարդոց կուտա իրենց պետքերուն համացայն, հետևաբար այնպես չնենք, որ մեր ամբողջ կյանքը վասկը լա նյութականին հետևեն, մորնալով մեր հոգիի փրկությունը։ Եվ նայցեք, Պողոս Սարակյալ սիրելիներ իր ձեռքերով հացը շահեցավ, վրանագործություններով, գաշի մեջ ասեղները մտցնելով, ասեղները իր ձեռքերու մեջ մտնելով, այն ձեռքերը սիրելիներ, որ Պողոս Սարակյալ եւ որ մարդոց վրա կտներ Սուրբ Հոգին իջներ, այն ձեռքերը, որ Պողոս Սարակյալ հրաշներ կկատարեր, այդ նույն ձեռքերով խոնարհաբար սիրելիներ ոչ միայն իր ջաշ ապահովեց, ոչ միայն իր պետքերը ապահովեց, այլ նաև իր ընկերակիցներուն պետքերը։ Եվ այսօր մենք աղոթենք սիրելիներ, որ ոչ թե ավելին ունենանք, այլ աղոթենք, որ ոևէ մեկուն գարիկը չունենանք։ Աստված ցեզի ոևէ մեկուն գարիկ չցկեր, այլ ընդհակառակը սիրելիներ, Աստված ցեզի այնքան դա, որ և ձեր պետքերը փաբարարվին Մեսսի Արաքյալը և ավելնա բարեգործության համար։ 35-րդ համար, և կյանքիս օրինագով ցույց տվի, թե այսպես պետք է աշխատիլ և դգարներուն օգնել, հիշելով այն խոսքը, որ Տեր Հիսուս ինքը ասավ, թե ավելի երջանկապել է դալը, քան առնելը։ Պողոս Սարակյալ ոչ միայն իր ապրած կյանքով, իր հավատքով օրինակ եղավ հավատացյալներուն մարդոց, նպաստելով անոնց հոգևոր աճման, անոնց հոգևոր խորացման, այն այն սիրելիներ Պողոս Սարակյալ իր ձանր աշխատանքով նպաստեց նյութապես դգար եղողներուն, այդպիսով օրինակ դառնալով եփեսացներուն և նաև մեզի, որ մենք էլ սիրելիներ այսօր հիշենք բոլոր անոնք, որոնք կարիքավոր են։ Եթե մենք կարիքավոր լայինք, պիտի չաղաչեինք Աստուծմե, որ մարդիկ մեր դիմացաներ, որպեսի մեզի օգտակար լային, այո, փառք Աստուծո, որ կարիքավոր չենք, բայց քանի որ կարիքավոր չենք, ուրեմն մենք չմտածենք կարիքավորներուն, քանի որ մեր փորը գուշտ է, մենք չմտածենք անոթիներուն, քանի որ մեր վրա հագուստ կա, մենք չմտածենք մեր երուն, քանի որ մենք չուր ու ջաշ ունինք, մենք չմտածենք անոթիներուն ու ձարավներուն։ Անոր համար սիրելիներ, Պողոս Սարակյալ մեզի սկանչելի օրինակ ուտա, գսե, ես իմ կյանքի օրինակովս ցույց տվի, գսե,
թե այսպես պետք է աշխատել եւ դգարներուն օգնել Եփեսացվոց նամակի 4-րդ գլխու 28-րդ համարի մեջ շատ կարևոր խոսք ունի Պողոս Արաքյալ։ Նայեցեք ինչ կսե։ Արդար վաստակով ոչ միայն վարժվինք մեր հացը շահենք, այլ նաև փարիք գործեր օգնելով անոնց, որոնք կարոտ են։ Վարժվինք սիրելիներ ոչ միայն արդար գերվով մեր հացը շահին, այլ նաև փարիք գործեր։ Ինչու՞, որովհետև Հիսուսի խոսքը գտեր այստեղ։ Ավելի երջանկապեր է դալը, քան արդելը։ Հիսուսի այս խոսքը ավետարաններեն ոևէ մեկու մեջ գրված չէ։ Բայց մենք օրինակ Հովանու ավետարանի 21-րդ գլխու մեջ կգարտանք, թե Հիսուս բազմաթիվ խոսքեր ար խոսեցա, որոնք ավետարանի մեջ գրված չէին։ Բայց Հիսուսի խոսքերը շատեր բերանացի արաքյալներուն բերան էին, եւ Պողոս արաքյալ սորված էր, եւ իսկապես սկսե ավելի երջանկապեր է դալը, քան արդելը։ Եվ արդար եք սիրելներ։ Երբ տուն գուրախանաս ավելի, երբ գստանաս, թե ոչ երբ գուդաս, օրինակ, երբ գարոդյալի մը գուդաս եւ անոր օրդությունները գտեսնես, երբ մանուկի մը գուդաս, որ չի գնար քեզ փոխադարձել, անոր ուրախությունը գտեսնես, անի քեզ ավելի ուրախություն չի բերեր։ Եվ դալը սիրելիներ արհեստ է, արվեստ է դալը, դալով տուն աստուծոնը մանաց գնաս, որովհետև Աստված ինքն է, որ ամեն ինչ մարդոց կուտա։ Դալով Հիսուս Քրիստոսին նմանած կլանք, որովհետև Հիսուս ինքն է, որ ամբողջությամբ դվավ։ Եվ սիրելիներ, Քաղաքացիոց նամակի 6-րդ գլխու 2-րդ համարի մեջ Արաքյալը գսե՝ «Իրարու փերը ծանրությունը վերցուցեք և այս պիսով կատարեցեք սիրո օրենքը»։ Ով որ դալ գիտե, սիրո օրենքը կատարած կլա։ Աշխարը ճիշտ հագարակը գսորվեցնե, աշխարը գսորվեցնե արնել, Աստված գսորվեցնե դալ։ Ինչու համար Աստված երկու ցերկ տված է, որ մեկ ցերկով երկը ստանաս, մյուս ցերկով նաև օգնես, դաս։ Դալու քաղցությունը սիրելիներ շատ կարևոր է։ Մարդիկ դժվախտ է, բայց այսօր գվախնան դալու։ Գվախնան, գարձելով, որ գվաքսիրեց։ Բայց ցեզի մոմի օրինակ դա։ Երբ իմ ցերկիս մեջ վարած մոմը գա, եւ ցեր ցերկերու մեջ մարած մոմեր գան։ Եթե մոդենակ իմ ցերկի վարած մոմես մոմը վարելու ցեր մոմը։ Եթե ես վախնամ ասեմ, որ չէ, եթե իմ մոմես վարեք, իմ լույսս կդգարանա, այդ բարակային ես իրականության մեջ դգա լույսի մեջ կմնա։ Գդգարանա իմ լույսես, եւ որ մոմը ցեր մոմը վարի իմ լույսես։ Բացարձակ դագարակ ինչ կլա, ավելի գրուսավորվի։ Այնպես ար սիրեններ, ով որ դալ գիտե, Աստված ան անոր կուտա։ Թուն մեկ կուտաս, Աստված կեզի երկու կուտա։ Թուն երկու կուտաս, Աստված դաս կուտա։ Թուն դաս կուտաս, Աստված հարյուր կուտա։ Իսկ թուն երբ չես դար, Աստված ան կեզի չի դար։ Ունեցողին պիտի դրվի, չունեցողին պիտի առնվի։ Ճիշտ այն անմիտ մարդում ես, որ գնաց ծածկեց տրամը հողին տակ։ Հետևաբար, սիրելի հարազատ, սիրելի քույրեր եղբայր, դալու քաղցություն ունենանք մեր կյանքին մեջը։ Եվ սակայն, երբ գուդաս, մտքիդ մեջ մի դանչել ինքսինքդ, հեյ վախ, ես ինչպես տվի, գիշերը քունդ մի փախցնեն եմ պիտի դաս։ Պողոս Արաքյալ նամակի մեջ Կորինթացիոց կսե, եթե բարդատրված մի դիտաս, մի դա։ Աստված զվարթարատ դվողը գսիրե։ Զվարթ ծեր հոգիով դվողը գսիրե։ Եվ վերջին 3 համարներ 36-ն 38-ը գսի Արաքյալը։ Իր խոսքը վերջացնել է այդ Պողոս բոլորին հետ ձունգի եկավ եւ աղոթեց։ Բոլորը սկսան լալ եւ Պողոսի վիզին պատվելով կամ ֆրեյզինգ։ Գմորմոքեի մանավատանոր համար, որ գսեր, թե այլևս զինք պիտի չտեսնեմ, ապա նոր ընկերացան մինչև նավ։ Պողոս Արաքյալ սիրելիներ, երբ Եփեսոս կգտնվեր, ինք քուրկուրած եփեսացներուն վրա, աղոթեց անոնց համար, սեր ցուցաբերեց, արցունք տապեց անոնց համար, եւ հիմա եփեսացի երեցները իրենք է, որ կքուրկուրան, արցունք կտապեն Պողոս Արաքյալի համար։ Եվ վստահ բար սիրելիներ, այս տողերը, երբ որ կգարտան, չեն կրնար անդարբեր երթալ։ Երևակայեցեք այն բանը, Պողոս Արաքյալի պես աստուծո ընդրյալ մարդը
Շուրջ 3 տարի քարոզեց ժողովրդին, իրենց մոդեցուց Աստուծո, իրենց հոգիները փոխեց, խավարի թագավորներն լույսի թագավորությամբ երավ, եւ քուրքուրաց անոնց վրա արցունք տապեց, հիմա բաժանումի բան ասած է, եւ այս գաբը սիրելիներ ոչ թե ընտանեկան գաբեր, այլ այս գաբը Քրիստոսի սիրով եղած գաբեր, որ կայն դժվար է Քրիստոսով քույրեր եւ եղբայրներ իր արմեն բաժանումին, որովհետեւ քու ընտանեկան կյանքիդ մեջ գրնալար, որ քու հարազատ քույրդ կամ եղբայրդ քու այդ հավատքը չունենա, եւ դու այդ կապվածությունը չունենաս անոր հետ, բայց երբ Քրիստոսով քեզ եղբայր եւ քույր ունիս, որ քու նույն հավատքը, նույն բարգությունը, նույն համոզումները կբաժնե, այդ գավը ավելի կամրապնդվի, եւ իր մեջ բաժանվելը շատ դժվար է, եւ անոր համար հավասիկ սիրներ Բողոս Սարակյալ, երբ այս բոլորը գխոսի, աղոտքի ձունգի կուկա, իր քարոզը վեր չկաղոտե, ինչպես որ մեր Տեր Իսուս Քրիստոս վերնադան մեջ ամեն ինչ խոսել է վերջ աղոթեց, այնպես էլ Բողոս Սարակյալ իր երկնամոր վարդապետին օրինակով գաղոթե, եւ նայեցեք, ոչ թե ինքը գաղոթե անոնց համար միայն, այլ նաեւ գսե, բոլորը միասին ձունգի եկան, բոլորը միասին սկսան աղոթել, մեկը մյուսին համար, Բողոս Սարակյալ վստահաբար աղոթեց այն խոսքը, որ ասալ դեր, ով հովաբեն, հովե այս ժողովուրդը, հիմա որ ես երթանք ու սուրբ ցերկերուտ մեջ կանցնեմ, ամեն տեսակ հապշտակիչ քայլերեն բահբանե զիրեք, ամեն տեսակ աշխարհիկ մտահոգությունները բահբանե, իրենց դուր ով Աստված, որպեսզի իրենց կարիքներով փամարարվի եւ նաեւ ուրիշներու բարեկորցությունն են, իսկ վստահաբար եպեսացի կանաներն առաղոտեցին, ով դեր Աստված, փարքեզի, որ այսպիսի իսկանջելի արակյալը գրգեցիր մեզի, փարքեզի, բահբանե իրեն դեր, ամեն փորձանքները, նեղությունները, իր քայլեր առաջնորդե, սատանան հերու պահի իր մե, եւ ուր որ երթակ ու լույսը թող տարածե, սիրելներ, այսպիսի աղոտներ պետք է ունենա համայնքը իր առաջնորդին, իր հովիվին, հովիվն ալ իր համայնքին, այլ խոսքով մեկս նույսին, ի՞նչ կարժե սիրելիներ, ի՞նչ կշահինք, երբ փամփասենք իրարու, երբ իրարու դեմ խոսինք, նույնիսկ եթե ճշմարտություն է, առաջին հերթին հարցուրդ ուն քեզի, իմ ըսելիքս շինություն կբերե, իմ ըսելիքս եկեղեցվո կյանքին, համայնքին շահը կբերե, եթե չի բերեր, ուրեմն սիրելիներ, վազ անցիր, մի խոսիր, աղոթե, որովհետև մենք բոլոր սալ իրարու աղոթքին պետք ունինք, եւ բաժանման բահը հասած էր, երեսները Բողոս Սարակյալի վզին սկսան պատվին, լալ, արցունք տապել, հորտարատ արցունք, սիրո արցունք սիրելիներ, եւ գլխավորապար ինչու համար նեղված էին այս մարդիկը, որովհետև Բողոս Սարակյալ գսեր, այլևս ձիս պիտի չտեսնեք, եւ իսկապես սիրելիներ, եպեսացիներ, այլևս ձիք պիտի չտեսնեին, բայց Աստված իրենց հետ էր, քիչ առաջ կսեի, ոե մեկ հոգևորովի, ոե մեկ առաջնորդ մնայուն չէ, այլ բոլորն ալ ժամանակավոր են, բայց դերն է, որ սիրներ յուրաքանչյուրը կկրտի սրտի մեջ, եւ վստահաբար ուզեցին ընկերանալ Բողոս Սարակյալի մինչև նավ, քոնե քանի մը վարգյան ավելի դեսնեին զինք, քանի մը վարգյան ավելի անոր ցայն, անոր խրատները լսեին, եւ երբ հասան նավակ, վստահաբար այնտեղ ավելի քիր գլխարդվեցան, ավելի լացին, վերջին անգամ լալով պատվեցան իրարու, եւ երբ հիմա երևակայում Բողոս Սարակյալ նավ մտավ եւ սկսավ եկիական ձողում բացերը երթալ, ցամաքի վրա գեցած բոլոր այս կրոնավորները, երեցները սկսան բորալ, բայ-բայ ասել, ուրախանալ, լալ, եւ սակայն երբ Բողոս այլևս անհետացավ, այլևս իրենց շուկն անգամ չեր ներվեր, երեցները վերադարձան, քաչալերված, կոդեբնդված Բողոս Սարակյալի խոսքերով, Սուրբ Հոգիով եւ այն ճանապարով, որ Բողոս Սարակյալ իրենց դիմաց սպասավ, թե միակ ճամփան հոր հասնելու Իսուս Քրիստոսն է, եւ վստահաբար այդ երեցները սիրելիներ վերադարձնալով իրենց հոտին, քաչալերեցին զանոնք, սիրելի առազատներ,
Երեք գլենդելի մեջ պատմեցի, նույն այս սորցեզի կպատմեմ, այս սկանչելի պատմությունը սակերում, սակը սիրելներ, թե այն թրչունն է, որ խորում գդուց մը ունենա, զովային թրչումը, որ անգլերնով գուս է, ուրեմն գիտնականները, ուսումնասիրողները ավելի ճիշտ, գենտաններով սպաղող ուսումնասիրողները, ուսումնասիրած են ու դեսաց, թե ինչպես այս սակերը երանգույն ձևով կճամփորդեն. Առաջինը սակ մը գլա, որ իրենց կարաչնորդ է, և անիկա իրենց առաջնորդն է։ Եվ այս երանգույն սակերու խումբը, որ կճամփորդ է, ամեն մեկը, որ իր թևը գտապահարե, թիմացինին սիրելներ ավելի օդ կուտա, ավելի բարձրանալու համար և ավելի արագ երթալու համար։ Այլ խոսքով Եդևինը արջևինին կմղե։ Եվ այն ցայները, իրենց ճամփորդած ադենը մնայուն գերբով ցայն կանեն, Եդևինները, այդ ցայները սիրելներ կանեն, որպեսի առաջնորդը երբեք չհոգնի, կաչալերվի և նույն արագությամբ երթա։ Եվ նաև ուսումնասիրողները գսեն, թե երբ այդ սակերը մեկը հիվանդանա կամ փամփուշտով հարվածվի և ինա, այդ խումբերն երկու օգի կպաշտվին և գիջնեն անորքով, մինչև որ առողջանա կամ մահանա։ Եվ հետո այդ երկու օգիները կամ առածին կթրջին և կամ կսպասեն երկրորդ երամին, որպեսի ասնին, և դագավին, երբ առաջնորդը հոգնի, անմիջապես կփոխվի և իր դեր ուրիշ մեկը կուկա, որպեսի խումբը առաջնորդվի առանց դադարի։ Սիրելիներ, Աստուծո այս իմաստությունը, որ թրչուններու մեջ, այս խումբի թրչուններու մեջ դրած է, և ըստ ապար ուրիշ թրչուններու մեջ կամ ուրիշ կենդաներու մեջ, ինչ իմաստությամբ Աստված ստեղծած է։ Այդ ցայները, որ թրչունները կուտան իրենց առաջնորդին, որ առաջ երթան։ Սիրելի հարազատ, այսօր ինչ ցայները, որ կուտանք մեր առաջնորդներուն, հոգևոր կամ երկրի առաջնորդներուն։ Որովհետև սիրելիներ, երբ որ միայն գրգրոցներ, բրբրոցներ, երբ որ միայն փամփասանքներ, սիսամներ դան, առաջնորդին թևերը արդեն գոհոգնին։ Իսկ երբ որ սիրելիներ քաչալերենք, մեկս միսին թափ տանք, այն ադեն է, որ եկեղեցվող միությունը ավելի կհզորանա, և մենք առավել ևս կհասնենք Աստված գիտության խորհրդության։ Թող Աստված սիրելիներ բոլորիս իմաստություն տա, որպեսի մենք ոչ միայն թափահարենք, այլ նաև իրար ուժ տանք և առաջնորդենք, և օրը բոլորս հասնենք երկնքի լույս առկայությունը։ Ամեն։